Պան Հովանիսյան, բարձրագույն կրթության մասին օրենքը պաստորեն խորհրդարանը վավերացրեց եւ վավերացումից հետո էլ մեղադրանքներ ուղղված, հա, հեղինակներին չեն դադարում, որ բուհական ինքնավարության խոչընդոտումը շարունակվելու է կամ նոր թափ է առնելու, այսպես ասած։ Դուք առիթ ունեցել ենք այս մասով զրուցելու, բայց մեզ հետաքրքրում է այն դրվագը, թե ինչու հոգաբարձուների խորհրդի այդ 5-4 հարաբերակցությունը ամեն դեպքում չփոխվեց։ Գիտեք, արդեն այս թեմայի մասին այնքանը խոսվել, թե խորհրդանում, թե խորհրդանից դուրս, հարյուրավոր հարցազրույցներ եւ այլն եւ այլն, որ ցավում եմ, որ խորհրդանի դալիճում եւս լուրջ քննարկում կարելի ասել, այդպես էլ չծավալվեց, այսինքն այդ օրենքը արդեն 6-7 տարի, եթե չեմ սխալվում, շրջանառվել է։ Բավականի մեծ թվով փորձագետներ են աշխատել, նախկին երևի թե 4 նախարարների ժամանակ դա շրջանառության մեջ է եղել, փոխվարչապետի մակարդակով։ Այստեղ կարևորը ոչ թե այդ դրույթն է, դրույթին է կանրադառնան, բայց կարևորը օրենքի բարձրագույն կրթության ռեալ փոփոխության այսպես հիմքերն են, որոնք դրվում են այդ օրենքով։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ ուսանողը ազատություն է ստանալու, ֆինանսավորումը գնալու է ուսանողի հետևից, կրեդիտների հավաքման իրական մոդելով ենք շարժվելու, կրեդիտների ուրեմն փոխանցելիությունն է շեշտվելու, այսինքն ես նշեցի նաև, որ օրենքից հետո հսկայական գործ ունեն անելու բոհերը, հսկայական գործ ունի անելու պետությունը այս տեսանկյունից, և այդ դիտանկյունից պետք է նայել նաև այդ 5-4 հարաբերակցությունը, որովհետև եղել են դեպքեր, չեմ թաքցնի, երբ որ ես նախարարությունում հրավիրել եմ բույի ռեկտորներին եւ ասել, այս բաները լավ կլինի փոխել, որպեսզի ձեր բուհը ավելի միջազգային լինի, կարողանաք ներգրավել միջազգային ուսանողներ, ձեր կայքերը փոխեք եւ այլն եւ այլն, եւ երբ որ դու նրանց առաջարկում ես ոչ թե բան, միանգամից ասում են, բա մեր ինքնավարություն ինչ եղավ, եւ թե նախարարություն պետք է, եւ ոչինչ չեն անում եւ ոչինչ չի փոխվում։ Այս տեսանկյունից ճիշտ էր, ես գոնե այս փուլում, գոնե այս անցումային փուլում, որ պետությունը ստանձնի պատասխանատվություն բուհերում տեղի ունեցող ռեֆորմների համար, որովհետև վերջի վերջո պետությունը լինելով հիմնադիր, վերջի վերջո բոլոր հարցերը ուղղվում են նորից պետությանը, բոլոր հարցերը նորից հետ են գալիս եւ ասում են, պետություն ինչու այսպես, ինչու այնպես, պետությունը ռեալ ազդեցության լծակներ չի ունենում բուի շատ ռեկտորների վրա որևէ կերպ, եւ նրանք ամենայն ինչ ուզում են անել, սա պետք է դիտարկել մեկ հարթության մեջ, այսինքն կտրել միայն այդ դրույթը, ասել 5-4 եւ բուհերը վերահսկելի են դառնում, բուերը վերահսկելի չեն դառնում, պետությունը վերցնում է պատասխանատվություն իր հիմնադրած գույքի, իր սեփականությամբ, իր բյուջեից, այսինքն հարկատուների բյուջեից գումար ծախսվող հաստատության նկատմամբ, որպեսզի այն դառնա առավել արդյունավետ։ Եվ դրանից հետո էլի եմ կրկնում, մոտակա 1-2 տարին ահռելի աշխատանքի տարիներ են, եւ եթե չլինի այդ ինչ որտեղ նաեւ վախը պետությունից, եթե կուզեք այդպես, կամ այդ պատասխանատվության զգացում այդ պաշտոնի նկատմամբ, ապա մենք նույն կոտրած դաշտակի առջև ենք կանգնելու։ Գալով քաղաքական հարցերի, պան Հովանիսյան, գիտենք հունիսի 20-ին Հայաստանը պատրաստվում է խորհրդանական արտահերտ ընտրությունների, հետաքրքրում է ձեր դիտանկյունով պետք է ինձ խորհրդանական ընտրությունները, թե ոչ։ Ես միշտ եմ ասել, որ արտահերտ խորհրդանական ընտրությունները անհրաժեշտություն են, նույնիսկ այն ժամանակ եւս ասացի, որ ես այլ կարծիք եմ ունեցել առաջի քննարկումների ժամանակ արտահերտ խորհրդանական ընտրություններին, եւ բացատրեմ, թե ինչու, որը նաեւ մեր խմբակցության նիստում եմ ասել։ Պատերազմից հետո ես ցավալի կորուստներից եւ ցավալի իրավիճակից հետո, թե մարդկային, թե տարածքային կորուստներից հետո, մենք երկրում ունենք այլ իրավիճակ, հնարավոր չէ պատկերացնել, որ երկիրը նույն իրավիճակում է, ինչ դրանից առաջ, հա, եւ այս իրավիճակում պետք է հասարակությունը որոշի ինքը ինչպիսի իշխանություն է ուզում, ինքը ուզում է այս իշխանությունը որպեսզի շարունակի իր գործունեությունը, թե ուզում է այլ իշխանություն, այլ իշխանության հետ է իր հույսերը կապում, եւ այդ տեսանկյունից արտահերտ ընտրությունները կոչված են պատասխանելու այդ հարցին, որ ծրագրին են ավելի հակված ընտրողները, որ ուղին են նրանք ընտրում Հայաստանի Հանրապետության համար, վերջիվերջո ժողովուրդն է ընտրում են ուղին, ընտրելով այդ իշխանությանը, թե ինչպես պետք է գնա, այլ հարց է, որ
մենք պետք է ապացուցենք ազգովի, որ մենք ունակենք, թե կուզես ծանր իրավիճակում, շարունակել ժողովրդավարական ընթացքը, որովհետև եթե մենք գնացինք հակասահմանադրական ճանապարհով, եթե մենք գնացինք ռազմական հեղաշրջումների ճանապարհով, կամ այլ ճանապարհով, մենք այդպես էլ մնալու ենք եւ չենք վերականգնվելու, եւ սա ընտրությունները լավագույն սահմանադրական ճանապարհն են բոլոր հարցերի պատասխանները մեկը միշտ տալու։ Քաղաքական ճգնաժամը կվերացնի, կամ դուք առհասարակ տեսնում եք քաղաքական ճգնաժամ։ Եթե չլիներ քաղաքական ճգնաժամ, եւ դա չգիտակցեր գործող իշխանությունը, ունենալով 80-ից ավել մանդատներ խորհրդանում, ապա ինչու պետք է գնար ընտրությունների։ Սա դրամաբանական է, որ գործող իշխանությունը տեսնելով եւ տեսնելով այս ամբողջը, եւ նման չլինելով նախորդ իշխանություններին, երբ որ տասնյակ հազարավոր մարդիկ փողոցներում օրը շարունակ ստիպեցին գնալ այդ իշխանությանը, այս իշխանությունը դա ոչ թե ստիպեց Բաղրամյան փողոցի փակելը կամ ուրեմն Դեմիրճյանի փակելը, որովհետեւ դա եղանակ չի ստեղծել իրականում, եղանակ ստեղծել են գործող իշխանության մտահոգությունները, մեր պարլամենտական ֆրակցիայի առողջ քննարկումները, որի արդյունքում նմանատիպ որոշում է կայացվել։ Դուք մտադիր եք շարունակել խորհրդանական ձեր գործունեությունը։ Ես այն որևէ մեկը չի կարող ասել, որտեղ եմ մտադիր շարունակել։ Ես կարծում եմ, որ խորհրդանանում համայնան դեպս իմ աշխատանքը բավարար կարելի համարել, որովհետև մի շարք օրինագծեր հաջողվեց մեզ ընդունել, ինքս ամիսներ շարունակ հենց այս օրինագծի վրա աշխատանքներ եմ տարել, մենք ամենամեծ թվով մեր հանձնաժողովի լսումներ ենք կազմակերպել, որ երբևէ նման քանակի լսումներ չեն եղել, այսինքն մենք եղել ենք մաքսիմում ներառական, մաքսիմում փորձել ենք հնարավոր բոլոր կարծիքները լսել, եթե հնարավոր այդ կարծիքները հաշվի առնել, այդ կարծիքները ներկայացնել, այսինքն օրենքի տեսքով կամ այլ ձևով գործադիրի հետ մեր վերահսկողական գործառույթը բավականին լավ իրականացրել ենք, այս տեսանկյունից կարելի ասել, որ իմ աշխատանքը բավարար է, թե կշարունակեմ թե ոչ, այս պահին ես չգիտեմ։ Իսկով գիտի։ Չեմ կարող ասել։ Չեք բացառում համենայն դեպս։ Ոչինչ պետք չի բացառել այս կյանքում, որովհետև մենք հիշում ենք, երբ որ հայտնի դեպք կա, եթե չեմ ամերիկյան պրեզիդենտներից մեկի, եթե չեմ սխալվում, դա անուն չտամ, որ չսխալվեմ, ուրեմն 20-րդ դարի առաջի կեսի նախագահներից մեկը, երբ որ ինքը ունենալով բարձր ռեյտինգ, բայց քանի որ արդեն հայտարել էր, որ չպետք է գնա ընտրությունների, ինքը երկրորդ անգամ չգնաց ընտրությունների, և այդ տեսանկյունից խոսքի արժեքը շատ կարևոր է, դրա համար պետք չի որևէ բան ասել, որ հետո ասել ես ասել էի, բայց եկա եւ այն եւ այլն։ Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը այս վերջին օրերին խիստ քննադատության է ենթարկում իշխանություններին, նա վստահ է, որ եթե լինեն արտահերտ ընտրություններ, ապա դրանք անցնելու են լծակների կիրառմամբ, վարչական ռեսուրսների կիրառմամբ, և ասում է, որ դրանք լինելու են խայտառակ տիպի կազմակերպված ընտրություններ։ Որտեղից է գալիս այս մտահոգությունը։ Նոր հայտարարություն է եղել։ Ոչ, ես նախկինը նկատի ունեմ, որ միջև ընտրության օրը հայտնի լիներ դեր ասել։ Հա, ես չեմ տեսել, որ վարչական ռեսուրսի եւ այլի մասին առաջին նախագահը խոսել է։ Իհարկե առաջին նախագահի իմաստությունը պետք է միշտ հաշվի առնել, եւ որպես փորձառու, ամենափորձառու կարող եմ ասել, քաղաքական գործչի, բայց ես կարծում եմ, որ գոնե վերջին այս տասնամյակում այս ուժը ցույց է տվել երկու ընտրությունների միջոցով, թիմ ընտրության, հատկապես Երևան քաղաքի և պարլամենտական ընտրության միջոցով, որ եղել է միջազգային, այսպես և տեղական բոլոր մասնակիցների մի ամուր կարծիքը, որ եղել են ազատ թափանցիկ ընտրություններ։ Անձամբ իմ տեսանկյունով ես կարող եմ ասել, որ իմ համար ազատ արդար ընտրությունների անցկացումը դա ամենակարևոր հարցերից մեկն է, դա կարմիր գծ է ինձ համար։ Այդ կարմիր գծի հատումը որևէ կերպ ես երբևէ չեմ պատկերացնել և չեմ պատկերացնի, որովհետև տեսել եմ այդ դժբախտությունները մեր ժողովրդի, որ այդ կարմիր գծի հատելու պատճառով տեղի ունեցել, և մարդիկ, ովքեր այսօր քննադատում են,
դեմքի ժպիտով ասում էին ժողովրդավարությունը եւս մեկ քայլ առաջ արձանագրեց, այնինչ իմանալով թե ինչքան գումար է բաժանվել, ինչքան ռեսուրս է մսխվել, ինչքան մարդու են ծեծել, ինչքան մարդ է բանտարկվել է դրանից հետո եւ այլն եւ այլն եւ այլն, հա, նույնիսկ մարդկային կյանքեր են արժանացել այդ ընտրությունները, որևէ իշխանություն չարժի մարդկային կյանքեր եւ առավել եւս մենք պետք է ցույց տանք աշխարհին, որ մենք քաղաքակիրթ ազգ ենք եւ մենք ունակ ենք ազատ արդար թափանցիկ ընտրություններ անցկացնելու։ Տեր Պետրոսյանը վերջի շրջանում շատ է քննադատում իշխանություններին եւ նրա քննադատական գիծը գնալով ավելի, այսպես ասած, ուժեղանում, հա, սաստկանում։ Օրինակ առաջարկել էր հումանիտար միջանցք բացել Նիկոլ Փաշինյանի համար, այնուհետեւ տեսնել թե ինչ կարելի է անել։ Ըստ ես ինչու է նրա քննադատական գիծը ավելի ուժեղանում։ Ես մի հետաքրքիր բան ասեմ, Տեր Պետրոսյանին միշտ տարբեր մարդիկ որ կարդացել են, տարբեր ձև են հասկացել։ Ես Տեր Պետրոսյանի, ուրեմն, քննադատությունը հասկացել եմ այլ ձևով եւ հասկացել եմ, որ դա ոչ թե ուղղված է գործող իշխանություններին ավելի շատ, չնայած կա քննադատություն բնականաբար, այլ ուղղված է այլ ուժերի, որոնք պատրաստ են երկիրը տանել ապակայունացման ճանապարով, եւ ղեր նպատակը, որպես պետական գործիչ, ղեր նպատակը երկրում սահմանադրական կարգի պահպանումն է եղել։ Եթե մենք նայում ենք այդ լույսի ներքո, ապա ամեն ինչ հասկանալի է դառնում։ Այսինքն դրանից է բխում, որ ասում է արդ երկիր մեկնի ապահովելը, մեկնելը։ Տարբեր ձև կարելի է մեկնաբանել, ես իմ մեկնաբանությունը արդեն ասի իր համար, ես կարծում եմ ղեր նպատակը, ինչպես նաեւ մեր համար և մեր պետության մասի մտածող մարդկանց համար նպատակը սահմանադրական ճանապարհից երկիրը չշեղելն է։ Ըստ ձեզ ինչպիսի առաջնորդ է պետք հիմա Հայաստանի Հանրապետությանը երկիրը այս իրավիճակից դուրս բերելու համար։ Հարցի շատ դժվար է պատասխանել, ինչպիսի առաջնորդ է պետք, ես չեմ կարող ասել ինչպիսի բառը։ Ինչպիսին ուզում է տեսնել ժողովուրդը իր քվեյով։ Եթե ժողովուրդը ուզում է տեսնել ծայրահեղ, չգիտեմ, աչական լիդեր, ապա նա պետք է ղեկավարի երկիրը։ Իր բոլոր խնդիրներով, եթե ժողովուրդը ուզում է տեսնել ծայրահեղ ձախական, նորից ես պետք է, բոլորս պետք է համակերպենք, որովհետև ժողովրդի հավաքական իմաստությունը երբևէ չի սխալվում, ասեմ ձեզ անկեղծ։ Եվ այդ տեսանկյունից, երբ որ մարդիկ ասում էին, այս իշխանությունը չտան, որովհետև ես կարծում եմ, ես ամենալավն եմ, որովհետև եթե այն նրանք կան, նրանք այս բաները կանեն, ես ես տեսակետը կտրականապես մերժում եմ, եթե ժողովուրդը որոշում է, պետք է լինի, օրինակ, Ֆրանսիա Մարի Լպենը, ուրեմն պետք է լինի Մարի Լպենը, եթե այլ լիդեր, այլ լիդեր։ Ժողովուրդը կարող է, չէ, հաճախ ոչ ճիշտ դատողություններ անել, վերլուծություններ անել, սխալ համադրել, հետևաբար պետականության շահերից բխող ընտրություն կատարել, իսկ ինչ անել այս դեպքում։ Ես համաձայն չեմ դրա հետ, երբ որ մենք շփվում ենք տարբեր, իսկ մենք շփվում ենք սովորական մարդկանց հետ, դա կլինի վարորդները, դա կլինեն տնային տնտեսուհիները, դա կլինեն տարբեր մարդիկ, ես ձեզ հավատացնում եմ, գյուղացի մարդիկ, հողի վրա աշխատող ժողովրդի իմաստությունը մենք հաճախ թերագնահատում ենք, նրանք շատ լավ ամեն ինչը տեսնում են, շատ լավ ամեն ինչը հասկանում են, նրանք անգիր գիտեն, որ թերթը ում է պատկանում, որ հեռուստաընկերության ետևում ով է կանգնած, եթե այդ լուրը տվեցին, դա սուտ լուր էր, թե ճիշտ լուր էր, մեծամասնությունը ի զարմանս ինձ, ես անընդհատ ամեն օր զարմանում եմ մեր ժողովրդի իմաստության վրա, իրենք շատ լավ այդ ամբողջը պատկերացնում են։